Առանց հայելու էլ ես ինձ տեսնել գիտեմ, ծառաբնի վրա, քո ափի մեջ, և այդ վայրկյաններին ես ինձ դուր եմ գալիս, ինչպես դուր է գալիս ինձ իմ տղան։ Պտտեցնում եմ մատս և փոխարեն թելի մատից փաթաթվում է երկնի կապույտն ինքը, ոտներիս հետ հողն է սիրաբանում և խաղողի վազն է ընձյուղ տալիս վառվող ծխամորճիս կրակի մեջ, ինչպես թե բախտ չկա, էլ նա ոնց է լինում, և սխալ է, որ մենք վայրկյաններով ժամն ենք չափում, ճիշտը հակառակն է գուցե, կարճ ժամերով չափել վայրկյանները երկար, ախ այդ վայրկյանները, որ գալիս են ուշ-ուշ, ինչպես մարգարեներն ու հերոսներն այն կենտ, որ միազգ են փրկում բազկով և կամ խոսքով, ու ես մտածում եմ, որ հիրավի ժամացույցից պիտի շինել շաքար ու լուծելով ջրում ըմպել կում-կում իբրև անքնություն փարատող տեղ, և հայելուց պիտի կոշիկ կարել, որ ոտնատակն անգամ հողը արտացոլի, իսկ սեփական անձի արտացոլման համար ձեզ հայելի պետք է, ինձ հայելի պետք չէ, ռետինի պես ձգվող վայրկյաններ կան, երբ ինձ տեսնում եմ ես առանց հայելու էլ, ծառաբնի վրա, քո ափի մեջ, նաև ինքնահավան ինքնահոսիս ծայրին,